Փետրվարի 1-ին Երևանի Վարդանանց ասպետներ հիմնական դպրոցում անցկացվեց հայոց եկեղեցու պատմություն առարկայի օլիմպիադայի նախավերջին փուլը։ Երևանի շուրջ 25 դպրոցների աշակերտներ հաղթահարելով դպրոցական, տարածաշրջանային կամ ներդպրոցական փուլերը մասնակցեցին քաղաքային փուլին, որը հաղթահարելուց հետո կմասնակցեն հանրապետականին։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Զաքարիա ծայրագույն վարդապետ Բաղումյանը ամեն տարի անձամբ է հետևում օլիմպիադայի ընթացքին։ Հանրակրթության պետական չափորոշիչների հիմնային փոփոխություններ ենթադրող նախագծով այս առարկան դուրս է մնացել դպրոցական ծրագրից։ Ի վերջո, մեզ համար եկեղեցին ոչ միայն կրոնական կազմակերպություն է, մեզ համար մեր եկեղեցին ազգային հոգևոր հաստատությունն է, որը ունի երկու առաքելություն. Մարդկանց դեպի փրկության առաջնորդելու և դառնալու ինքնության պահապանը։ Իսկ հայոց եկեղեցին իր ստեղծած մշակութային ժառանգությամբ, դավանական մտածողությամբ, մնացած ամեն ինչով մեր ինքնության ամենակարևոր հենասյուններից է։ Անցնող 18 տարիների ընթացքում հայոց եկեղեցու պատմություն առարկան հասցրել է սիրվել։ Ուսուցիչներն ասում են, հիմնական գիտելիքներից բացի այն ստեղծում է կայուն արժեհամակարգ։ Ես ինքս դասավանդում եմ և դասավանդել եմ երկար տարիներ այս առարկան, պետք է նշեմ, որ մեծ սիրով են երեխաները սովորում այս առարկան, նամանավանդ 6-րդ դասավանդում եմ, մեծանում հետաքրքրությունը, երբ կարողանում են առօրյա կյանք բերել։ Այս առարկան ինձ առաջին հերթին տվել է երկու հաղթանակ ու երևի շատ գիտելիքներ հայոց եկեղեցուն ավելի մոտենալու, ավելի լավ ճանաչելու մեր կաթողիկոսներին, ճանաչելու քրիստոնեությունը, ու ես որպես քրիստոնյա համարում եմ իմ պարտքը, որ ես իմանամ ես բոլոր ավանդությունները, պատմությունները ու ամենակարևոր ես դեպքերը։ Հայոց եկեղեցու պատմություն սովորելով նախևառաջ զարգանում է մեր աշխարհ հայացքը։ Երկրորդը ինտելեկտի առումով մենք ուսանում ենք բազմաթիվ փիլիսոփաների մտքերը և հին աշխարհից և միջնադարյան հեղինակներից, որոնք որ իրականում շատ կարևոր են մեր հանձի կերտման ճանապարհին, նամանավանդ երբ որ մենք սովորում ենք ավագ դպրոցում։ Արդյունքներն ամփոփելուց հետո երեխաներից 25-ը իրավունք կստանան մասնակցելու հանրապետական փուլին։ Զարաղազարյան, Հարություն Տովանյան, Եկեղեցական կյանք։